Ձեր կարծիքով ինչու է Նիկոլ Փաշինյանը Հայաստանի բյուջեի հաշվին թուրք Վայ, հիմա լրագրողներին ասել էի հարցազրույց Նիկոլ Փաշինյանին։ Вообще տարեք բերանս չբացեմ։ Տեղյակ չեմ։ Չգիտեմ։ Կարծիք չունեմ ոչ մի։ Կլինի ես չպատասխանեմ այդ հարցին, որտեղ չեմ ուզում իր անունը։ Ինչ իմանամ, այ բալա ջան, Նիկոլն իր հերթին, ժողովուրդն իր հերթին, չեմ կարող ոչինչ ասեմ։ Ինչա ուզում ես նստեցնել տաս։ Ուրեմն ես ձեզ ասեմ, խնդրում եմ, ինձ նման հարցեր մի տվեք, որովհետև մի մարմնովս սարսուռ է անցնում, էլ ուրիշ բան չեմ կարող ասեմ։ Ինձ թվում է Նիկոլ Փաշինյանը Հայաստանի հաշվին կարող է արդեն ինչ ասես կարող անի հանուն թուրքերի էլի։ Նիկոլ Փաշինյանից ամեն ինչ սպասելի է, եթե նա կատարի ացու թուրքերի համար։ Ուղղակի քաղաքացին է պետք է հասկանան, որ այսքան հարկերի բարձրացումը եւ այլն, նաեւ գնում է արդեն թուրքերի սպասարկմանը, հողերը տալիս է, հայրենիք է տալիս, օրակարգերն է թուրքերի իրականացնում, դա քիչ չի մի բան էլ արդեն իրենց հարկերից հաց է կերակրում։ Ձեր կարծիքով ինչու է Հայաստանի բյուջեի հաշվին Նիկոլ Փաշինյանը հարցազրույց տվել թուրք լրագրողներին։ Ես вообще-то Նիկոլ Փաշինյանի անունը որ զգում եմ, սարսուռ եմ ապրում, ես անցանք այն թեման էլի, ես իրան որպես մարդ չեմ հարգում։ Բայց Հայաստանի բյուջեի հաշվին փաստացի թուրք լրագրողներին հրավիրել է եւ հարցազրույց է տվել։ Դե ինչ ասեմ, թուրքերի հետ ինքը գնում է չայ էլ ա խմում, Ղարաբաղը տվել ա, գնացել ա, նստել ա չայ էլ ա խմում, պարում էլ ա, ուրախանում էլ ա, իրա բարեկամներն են, ասում ա ադրբեջանցիները բա որտեղ ապրեն, բերել ա Ղարաբաղը լցրել ա։ Ցավոք սրտի փաստ ա։ Ցավալի ա, բայց փաստ ա։